Կարծում եք համացանցում կարելի է գրել յուրաքանչյուր չստուգված տեղեկություն եւ անպատիժ մնալ։ Ես փաստաբան Հայկ Հովհաննիսյանն եմ, Հովհաննիսյան Legal Group փաստաբանական գրասենյակի հիմնադիր տնօրենն եմ։ Հայաստանի օրենսդրության համաձայն անձի կամ ընկերության վերաբերյալ սուտ տվյալներ տարածելը, որոնք արատավորում են նրանց բարի համբավը, համարվում է զրպարտություն, ու դրա համար նախատեսված է մեծ փոխհատուցում։ Ամենատարածված սխալ պատկերացումներն են։ Դուք ուղղակի կիսվել եք ուրիշի գրածով։ Օրենքի առաջ սուտ տարածողը նույնպես պատասխանատվություն է կրում։ Կջնջեք եւ ոչ մեկ չի իմանա։ Ժամանակակից գործիքներով եւ իրավական ճանապարհով այդ սուտը ֆիքսվում է հաշված վայրկյանների ընթացքում, նույնիսկ եթե դուք այն արդեն ջնջել եք։ Եթե ձեր կամ ձեր ընկերության հասցեին համացանցում սուտ տեղեկություններ են տարածում, մի սպասեք, դիմեք փաստաբանի եւ պաշտպանեք ձեր բարի համբավը։ Իսկ մեր գրասենյակը մասնագիտացված է նաև զինվորական ծառայության հետ կապված հարցերում։ Դե ինչ, եղեք տեղեկացված, հետևեք մեզ սոցիալական ցանցերում, իսկ հաջորդիվ կխոսենք նաև այն մասին, թե հետախուզման մեջ չգտնվելու դեպքում կարող եք արդյոք ստանալ անձնագիր առանց Հայաստան այցելելու։